Մենք շարունակում ենք խոսել Երևանի խնդիրների մասին եւ այսօր մենք կխոսենք Երևանի բնապահպանական խնդիրների մասին բնապահպանության փորձագետ Արման Վերմիշյանի հետ։ Արման, ըստ ձեզ այսօրվա վիճակով Երևանի ամենալուրջ բնապահպանական խնդիրները որոնք են եւ ընդհանուր առմամբ ինչպես կգնահատեք Երևանի բնապահպանական իրավիճակը։ Երևանի բնապահպանական իրավիճակը կարելի է գնահատել միջին։ Խնդիրներ կան եւ օդի աղտոտվածության հետ կապված, եւ ջրի աղտոտվածության հետ կապված, եւ կանաչ տարածքների հետ կապված, եւ աղբանության հետ կապված։ Օրինակ, տեսեք, օդի աղտոտվածությունը Երևան քաղաքում, եթե նայում ենք, հիմա ավտոտրանսպորտից արտանետումները կազմում են օդի աղտոտվածության մոտ 95%-ը։ Եթե նախկինում որտեղ տարիներին օդի աղտոտվածության մեծ մասը գալիս էր արդյունաբերական ձեռնարկություններից, ներկայումս շարժական աղբյուրներից է։ Իհարկե գազի համակարգերի տեղադրումը մեքենաների վրա եւ այս տեխնոլոգիական առաջընթացը, որտեղ անընդհատ տեղի ունենում եւ մեքենաների շարժիչներն են փոխարինում, այսինքն վառելիքի ծախսն է կրճատվում, ավելի արդյունավետ դառնում, բնականաբար դրական ազդեցություն ունեն։ Բայց ամեն դեպքում սա ցուցանիշ է 95% աղտոտվածությունը, որի հետ պետք է հաշվի նստել։ Կամ ջրերի աղտոտվածության տեսանկյունից Հրազդան կետը միշտ ճնշման տակ է եղել, սկսած Սևանից վերջացած մինչև Արաքս ուրեմն թափվելը, բայց երբ որ նայում ես Հրազդան կետի աղտոտվածությունը մինչև Երևան եւ Երևանից հետո ակնհայտ տարբերություն կա։ Լցվում են բոլոր տեսակի կոյուղիները առանց որևէ մաքրման։ Դա կլինի կոնալ կենցաղային հոսքաջրեր, դա կլինի ձեռնարկությունների հոսքաջրեր կամ հողերի դեգրադացիայի հետ կապված Եթե նայենք ասեն շինարարություն, որ տեղի ունեն կամ կանաչ տարածքները, ճիշտ է որոշակի աշխատանքներ արվում են, սխալ կլինի ասել, թե աշխատանքներ չեն արվում, բայց եղածը պահպանելու խնդիր մենք ունենք։ Երևանի գլխավոր հատակագծով, եթե ես չեմ սխալվում, ֆիքսված է, որ մեկ բնակչի հաշվով Երևան քաղաքի կանաչ տարածքը պետք է լինի 20 քառակուսի։ Ներկայումս տարբեր գնահատականներ 20 քառակուսի մետր մեկ բնակչի հաշվով, այո, մեկ շնչին այդքան պետք է լինի։ Հիմա տարբեր գնահատականներ են ճիշտ ասած տրվում, ես դժվարում եմ հստակ ասել, թե քանի քառակուսի է Երևանում իսկապես կանաչ տարածքը, 6 քառակուսի, 7 քառակուսի, 8 քառակուսի։ Համենայնդեպս ակնհայտ է, որ բավարար չէ։ Իսկ եթե նայենք Երևանի թաղամասերով կամ հայ Երևանի այսպես կենտրոն արվարձանները եւ այլն, որտեղ են ամենաշատ խնդիրները բնապահպանական։ Ամեն դեպքում ես կենտրոնում եմ տեսնում տարբեր պատճառներով եւ ինչպես ասեցի, այդ շինարարությունը եւ տրանսպորտը բազման ամեն առավոտ բոլոր թաղամասերից մեծ մեքենաների հոս գալիս է կենտրոն։ Էլի ուզում հողմանել Երևանի գլխավոր հատակագծին։ Այնտեղ գաղափար էր տրվում քննարկումների ժամանակ, որ Երևանի կենտրոնը պետք է բեռնաթափվի, այսինքն բիզնես կյանքը, վարչական կյանքը պետք է մաքսիմալisesti ցրվել Երևանի թաղամասերով մեկ։ Եվ նախագիծ կար բիզնես կենտրոն ստեղծելու այդ Կիլիկիա թաղամասի հատվածում, հա, ցավոք սրտի չկա դա։ Եթե լինի ճիշտ պլանավորում եւ ասենք այդ նույն գոտիավորման սխեմաներով, ասենք ծրվի, ինչպես ասացի, բիզնես եւ վարչական կյանք, ադմինիստրատիվ կյանքը, դեպի տարբեր թաղամասեր, բնապահպանական տեսանկյունից ինքը ճնշումը մի կոնկրետ տարածքի վրա ավելի կքչանա։ Երբ որ ցրված է լինում քաղաքի բնակչությունը իր գործունեությամբ, իր կենցաղով, կարիք չի լինում անընդհատ տրանսպորտով, մեքենաներով ինչ-որ ուղղությամբ երթևեկել, հետ վերադառնալ այդ աղմուկը, այդ անընդհատ խցանումները ճանապարհներին, նոր ճանապարհների կառուցման կարիք է լինում։ Այդ բարձօրինակը Գետառի փակումն էր, որի որ բնապահպանները շատ դեմ էին, որովհետև փաստորեն Երևանի կենտրոնը կիսաօղակով, այսպես ասենք, ինքը բնական ջրի հոսք էր, որը որ որոշակի խոնավություն էր առաջացնում, ճիշտ է աղտոտված էր, կարելի էր դա մաքրել եւ էլի թողնել որպես գետ, բայց հաշվի առնելով Երևան քաղաքի կենտրոնի ծանրաբեռնվածությունը որոշվեց այդ մայրոնին կառուցել։ Իսկ երբ որ մենք բաշխեինք, այսպես ասած, այն նշած ոլորտները ամբողջ Երևան քաղաքում, դրա կարիքը գուցե չլիներ։ Իսկ դու մի մասնորեն եթե որ առաջարկում եք ապակենտրոնացում։ Միանշանակ։ Ուրիշ ինչ ճանապարհներ կան բնապահպանական խնդիրներ լուծելու։ Եթե օդի աղտոտվածության մասին օրինակ խոսենք, հանրային տրանսպորտը, երբ որ սկսում է ավելի արդյունավետ աշխատել, ավելի ճիշտ ձևով է պլանավորում իրականացում, կարիք չի լինում մեքենաները անընդհատ կիրառել։
Ցավոք սրտի հանրային տրանսպորտի սեկտորում եւս մենք տեսնում ենք լուրջ խնդիր, այլ գազելներ եւ այլ եւ այլ։ Ճիշտ է, գազելները մենք բնական գազ են օգտագործում, հա, թվում է թե ավելի լավ պետք է լիներ։ Բայց իրենց չափերի, իրենց այդ անընդհատ կանգառներում խցանումների պատճառով եւ վերջիրջո գազելը ոչ այնքան արժանապատիվ տրանսպորտի եղանակ է։ Նա միջանկյալ ինչ-որ լուծում էր, որը որ արեց իր խնդիրը եւ պետք է անցնենք ավելի արժանապատիվ տրանսպորտի։ Հիմա էլի տենդենս կա, ես էլի չեմ ուզում մետրոյի եւ լայնավուսերի։ Ուրեմն հատուկ ուզում եմ շեշտել մի շատ կարևոր ծրագիր կար, որ ցավոք սրտի իրականություն չդարձավ։ Մետրոյի երիտասարդական կայարանի նոր մուտքի բացումը Աբովյան սա է նոր խաչմերուկից հիմա, որ եկեղեցու այդ շինարարությունն է։ Դա շատ լուրջ օգուտ կտա Երևան քաղաքին ու համեմատաբար ոչ այնքան մեծ ներդրումներ էր պահանջում։ Ցավոք սրտի այդ ծրագիրը մենք չիրականացավ եւ այնտեղ տեսնում ենք, որ շինարարություն է ներկայումս գնում, բայց որպես այլընտրանք ես լսել եմ, որ կա մեկ այլ տարբերակ Տերյան փողոցի կողմից հատված կա, որ այնտեղից մուտքը թեկուզ սա ևս շատ օրինակ կարևոր խնդիր է, հա։ Վերջի տվյալներով որոշակի խոսակցություններ ելի գնում են բարելավման, մետրոյի բարելավման ուղղությամբ, բայց ընդլայնման ուղղությամբ կարծես թե սառեցված էր, այսինքն ընդլայնում առաջնորդին ենթադրվում էր դեպի Աջափնյակ նոր կայարանի կառուցումը, որքանով որ ես եմ տեղը սառեցված վիճակում էր գտնվում։ Ելի ես ուզում եմ ոլորտի ասել, օդի ավտոտրансության տեսանկյունից ավտոտրանսպորտը ինչպես ասվեց, եթե մենք Երևանի կենտրոնը բեռնաթափում ենք, դա հրաշալի է, քիչ մեքենավազք, քիչ վարելիք է օգտագործում, առաջինը։ Երկրորդը եղած մեքենաները մաքսիմալ ձևով կամ ավտոպարկը պետք է թարմացվի, կամ գազի այման այդ համակարգերը դրվեն, հա։ Երրորդ տարբերակ, որ իմ ամենանախընտրելի տարբերակներից է, հեծանվային տրանսպորտը։ Ճիշտ ասած Երևանի համար դա բավականին այսպես նորարարություն է թվում, բայց իսկապես վստահեցնում եմ կա հնարավորություն, հատկապես Երևանի կենտրոն եւ հարավային թաղամասերում, որպես այլընտրանք դա կիրառել է։ Չորրորդ շատ կարևոր խնդիրը հանրային տրանսպորտը, որ իսկապես զարգանա եւ այնպես աշխատի, որ մարդիկ ուղղակի կարիք չունենան մեքենա վարելու։ Եթե խոսում ենք ջրի արտադրության մասին, ամենապարզագույն բանը մաքրման կայանների հարցն է։ Ոչ միայն մեխանիկական մաքրում ինչ-որ նախկինում արվում է, այլ քիմիական, կենսաբանական մաքրման մասին է խոսքը գնում։ Եթե ասենք ծրված ամբողջ քաղաքում մենք տարբեր ավտոլվացման կետեր են, յուման կետեր են եւ այլ, եւ բնական է, որ իրենք իրենց հոսքաջրերը ուղղակի լցնում են խոյողատար համակարգ, բնականաբար սա խնդիր է առաջացնում եւ բնականաբար պետք է այս հարցը շատ լուրջ ուսումնասիրել եւ տեսնել թե ինչ լուծումներ կարելի է տալ։ Հասկանալի է, որ մեծ ներդրումներ են պահանջվում, բայց օր առաջ այս խնդիրը պետք է լուծել։ Չմոռանանք, որ Հրազդան գետով ռոռոկվում է Արարատյան դաշտը։ Աղբանության հարցը, թափոնների հարցը, քանի տարի է խոսվում է տարբեր ուսումնասիրություններ են արվում, թե ինչ ձևով պետք է Երևանում աղբանության հարցը լուծի։ Վերջերս եղավ հետաքրքիր փորձ պլաստիկ շշերի առանձնացման հետ կապված։ Իհարկե ես իմ տարբերակներ առաջարկել, իմ կարծիքին է, որ միայն պլաստիկ շշերը առանձնացնելը խնդրի լուծում չի։ Համապարփակ լուծումը պետք է լինի վերամշակման խթանումը, տեսակավորման խթանումը եւ վերջիվերջո նոր տեխնիկայի ներմուծումը։